Սերժի տարիների հերթական թալանն է բացահայտվել, ինչ է հայտնում ազգային անվտանգության ծառայությունը։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության Վայոց ձորի մարզային վարչությունում նախապատրաստված նյութերում առկա են եղել փաստական տվյալներ այն մասին, որ 2015 թվականի հոկտեմբերի 12-ին ՀՀ Վայոց ձորի մարզպետարանի և մի շարք կապալառու ընկերությունների միջև կնքված թիվ ՎԶՄ ԲԱՀ G01/5 պետական գրման պայմանագրի հիման վրա 149 միլիոն 160 հազար ՀՀ դրամ գումարով կապալառուն պարտավորվել է պայմանագրով սահմանված կարգով նախատեսված ծավալներով, ձևով և ժամկետներում կատարել պայմանագրի ծավալաթերթ նախահաշվով Ջերմուկ քաղաքի Արփայի կիրճի հետիոտն ճեմուղու վերականգնման բարեկարգման աշխատանքները, իսկ պատվիրատուն իդեմս ՀՀ Վայոց ձորի մարզպետարանի պարտավորվել է ընդունել կատարած աշխատանքը և վարձատրել դրա համար։ Պայմանագրի շրջանակներում կապալառու կազմակերպությունների ղեկավար անձինք օգտվելով պայմանագրով ներնված հնարավորություններից աշխատանքի նկատմամբ տեխնիկական հսկողությունն իրականացրած ընկերության ղեկավար անձանց օժանդակության խարդախությամբ առանձնապես խոշոր չափերի գումար հափշտակելու դիտավորությամբ 2015-16 թվականներին Ջերմուկ քաղաքի Արփայի կիրճի հետիոտն ճեմուղու վերականգնման բարեկարգման աշխատանքների իրականացման ընթացքում կատարել են պակաս ծավալով աշխատանքներ։ Ներկայացրել են, թե իբր ձեռք են բերել և ճեմուղում տեղադրել շուկայականից անհամեմատ բարձր գներով ապրանքներ, որի արդյունքում փաստացի չկատարած կամ անորակ աշխատանքների դիմաց կապալառու ընկերություն անհիմն փոխանցվել է։ Առանձնապես խոշոր չափերի 149 միլիոն 160 հազար ՀՀ դրամ գումար, որից 16.96 միլիոն ՀՀ դրամն էլ խարդախությամբ հափշտակվել է։ Միևնույն ժամանակ փաստական տվյալներ են ձեռք բերվել այն մասին, որ ՀՀ Վայոց ձորի մարզպետարանի քաղաքաշինության վարչության իրավասու պաշտոնատար անձինք պետական մարմնում մշտապես իրականացնելով կազմակերպական տնօրինչական գործառույթներ, հանդիսանալով նշված շինարարության օբյեկտը շահագրգռման ընդունող հանձնաժողովի նախագահ և հանձնաժողովի անդամ շահադիտական կամ անձնային շահագրգռվածություններից ելնելով չեն կատարել իրենց ծառայողական պարտականությունները, այն է, չեն արձանագրել պակաս ծավալով կատարված աշխատանքների փաստը, այլ թույլ են տվել, որպեսի կապարառու ընկերությունները 2015-2016 թվականներին Ջերմուկ քաղաքի Արփայի կիրճի հետիոտն ճեմուղու վերականգնման բարեկարգման աշխատանքների իրականացման ընթացքում աշխատանքների տեխնիկական հսկողությունն իրականացրած ընկերության ղեկավար անձանց օժանդակությամբ խարդախության եղանակով առանձնապես խոշոր չափերով գույք հափշտակեն, որպեսի հանգամանքը թաքցնելու նպատակով շինարարական օբյեկտի շահագործումն ընդունելու վերաբերյալ 2016 թվականի դեկտեմբերի 15-ին նախնական համաձայնությամբ խմբի կազմում կազմել և օգտագործել են իրավունք վերապահող ակտ, որում այդ աշխատանքները ներկայացվել են որպես իրականացված, ինչն էլ հնարավորություն է տվել այդ աշխատանքների տեխնիկական հսկողությունն իրականացրած ընկերության օժանդակությամբ կապալառու ընկերությունների ղեկավար անձանց խարդախության եղանակով հափշտակել 16.96 միլիոն դրամը, որն էլ պետության օրինական շահերի համար ազգուշությամբ առաջացրել է ծանր հետևանքներ։ Դեպքի արդիվ ՀՀ ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում ՀՀ քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներով հարուցվել է քրեական գործ։ Փայլակուռուսյանը իր Facebook-յան էջում գրել է. Սիրելի հայրենակիցներ, ձեր դատին եմ ներկայացնում ազգային ժողովում Քոչարյանի կողմից խմբակցության ղեկավար նշանակված անբաստանյալ Սեյրան Օհանյանի բացատրությունը։ Այն մասին, որ ինքը Վահագնի թաղամասի դղյակի հետ կապ չունի, որ ինքն ու իր ընտանիքն այնտեղ վարձով են բնակվում։ Նույնիսկ հանցագործություն կատարած անչափահաս երեխան նման հեքիաթ չէր կարող հորինել։ Եվ այսպես Սեյրան Օհանյանը քաղաքի կենտրոնում Նալբանդյան Թումանյան խաչմերուկի հատվածներում ունեցել է շքեղ բնակարան, զուգահեռ հաղթանակ զբոսայգու մանումենտի արևանությամբ ունեցել է երկրորդ բնակարանը։ Հիմա ուշադիր ժողովուրդ, իբր այդ շքեղ բնակարանները նա վաճառել է, որ Վահագնի թաղամասում վարձով ապրի, սա ինչ է, եթե ոչ գյուլնաստատի հեքիաթ։ Հեքիաթի շարունակությունը մեծահարուստ երջանկահիշատակ Վահագն Հովնանյանը իբր Սեյրան Օհանյանին իր թաղամասից դղյակ կառուցելու համար տարածք է հատկացրել, իսկ ինքն այդ տարածքը տվել է իր կնոջ քրոջ աղջկան, վերջինս էլ այն իբր վաճառել է 80-ամյա ֆրանսահայի, որը այդ տարիքում իբրև դղյակ է կառուցում և վարձակալությամբ տալու է Սեյրանին ու իր ընտանիքին։ Ժողովուրդ ջան, Սեյրան Օհանյանի հեքիաթը կարծում եմ ավելի զվարճալի էր, քան գյուլնաստատի հեքիաթները։ Համոզված եմ, որ իրավապահ մարմինների համար այս զվարճալի հեքիաթը հասանելի է և հաճելի։ Առողջ եղեք։ Մենք, ժողովուրդն է Տերը մեր երկրի։
Թագուի Թովմասյանի Սուպերմեն եղբայրը մենակով գարաժի գործարան է աշխատեցնում եւ ամսական 1000 լիտր գարաժուր արտադրում։ Բեկը չի քննում հարկեր թագցնելու վարկածը։ Ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության падգամավոր, ազգային ժողովի մարդու իրավունքների պաշտպանության մշտական հանձնաժողովի նախագահ Թագուի Թովմասյանի եղբայրը Պետրոս Թովմասյանը 2016 թվականից զբաղվում է գարաժի արտադրությամբ։ Նրան է պատկանում Թովմաս Բիր գարաժի արտադրությունը։ Արտադրության Facebook Քյանեջից կարելի է դատել, որ բավական մեծ ծավալների մասին է խոսքը։ Արտադրանքը վաճառվում է համանուն ֆիրմային խանութներում, այլ խանութներում, Երևան Սիթի սուպերմարկետների ցանցում, ընկերությունը մասնակցում է գարաժի փառատոնների եւ այլն։ CVSM-ին տեղեկություն էր ասել, որ ՊԵԿ-ի քնչական վարչությունում նախնական քննություն է տալվում Թագուի Թովմասյանի եղբոր Պետրոս Թովմասյանի անունով գրանցված Թովմաս Գարաժի գործարանի եւ ֆիրմային խանութի կողմից 5 տարի շարունակ 2016-ից 2021 թվականներին ընդամենը 1 վարձու աշխատող ձևակերպելու արդյունքում մոտ 70 միլիոն դրամի չափ հարկերից խուսափելու եւ պետությանը վնաս պատճառելու վերաբերյալ։ Ըստ նույն տեղեկության, Թովմասյանը հովանավորներ էր ունեցել ՊԵԿ-ում, ինչը նրան թույլ էր տվել տարիներ շարունակ աշխատել Ստվերում։ ՊԵԿ լրատվական ծառայությունից CVSM-ի հարցմանի պատասխան փոխանցեցին, որ ՊԵԿ քնչական վարչության վարույթում Թովմաս ՍՊ-ի վերաբերյալ նյութեր չեն նախապատրաստվել եւ չեն նախապատրաստվում։ Քրեական գործ չի քննվել եւ չի քննվում։ Ըստ ՊԵԿ-ի, Հայաստանի Հանրապետության ՊԵԿ տեղեկատվական բազայում արկատվյալների համաձայն Թովմաս ՍՊ-ի ընկերությունը 2016-ից 2021 թվականներին ունեցել է 1 գրանցված աշխատակից։ ՊԵԿ գործառույթների արթիվ կառույցի լրատվականից նաև փոխանցեցին, որ ՊԵԿ-ը միշտ ունեցել է չգրանցված աշխատողներին հայտնաբերելու գործառույթը, որն իրականացնում է երկու ստուգման միջոցով՝ համալիր հարկային ստուգումների միջոցով, վերլուծական գործիքների օգնությամբ եւ դիմում բողոքների հիման վրա չգրանցված աշխատողի հայտնաբերման ստուգումների միջոցով։ Վերջին փոփոխություններից հետո այդ գործառույթը վերապահվել է աշխատանքի եւ առողջապահական տեսչական մարմնին։ Ընդ որում, գործառութային տեսանկյունից երկու հիմնական տարբերություն կա։ ՊԵԿ-ի համար չգրանցված աշխատողը թաքցված հարկ է, որովհետև այդ աշխատողը եթե գրանցվի, իր աշխատավարձը բնականաբար ցույց կտան եւ դրանից հարկերը կհաշվարկվեն։ ՊԵԿ-ի նպատակը հարկերն է, իսկ առողջապահական եւ աշխատանքի տեսչության նպատակը ավելի շատ աշխատողների իրավունքների պաշտպանությունն է։ Երբ զանգահարեցինք Թովմաս Գորցարան, հեռախոսազանգին պատասխանեց մի աղջիկ, մեր հարցերի պատասխանների համար փոխանցելով տնօրենի համարը։ Հետաքրքրվեցինք, թե արդյոք ինքն աշխատակից է, սակայն բացասական պատասխան ստացանք։ Գործարանի տնօրեն եւ միակ գրանցված աշխատակից Պետրոս Թովմասյանը եւս մեզ հետ հեռախոսազրույցում ասաց, որ 4-ից 5 տարի է ինչ հիմնադրել է ընկերությունը եւ ամեն ինչ անում է մենակով։ Գարաժը ես եմ արտադրում մենակով, եւ տնօրենն եմ ես, եւ մնացած բոլոր գործերը մենակով եմ անում, ասաց Թովմասյանը, հավելելով, որ ամսվա կտրվածքով մենակով 1 տոննայի չափ գարաժուր է արտադրում։ Պետրոս Թովմասյանը հաստատեց, որ իր արտադրած գարաժուրը վաճառվում է որոշ խանութներում, օրինակ Երևան Սիթի սուպերմարկետներից անցում, սակայն առաքիչներ էլ չունի։ Առաքումը եւս իրականացնում է անձամբ, մենակով։ Փաստորեն Պետրոս Թովմասյանը Սուպերմենն է եւ արժանի է գրանցվելու Գիննեսի ռեկորդների գրքում։ Տնտեսագետ Ed Arthouse Consulting ՍՊ հիմնադրամի տնօրեն Էդուարդ Բադալյանը մեզ հետ զրույցում ասաց, որ գործնականում այս օրինակը ֆանտաստիկայի ժանրից է։ Նման բան համարյա հնարավոր չէ։ Դա ֆանտաստիկայի ժանրից է, նման բան միայն մի դեպքում է հնարավոր, երբ ընկերությունը տնօրեն ունենա եւ արտադրությունը պատվիրի մեկ այլ ընկերությունից, վաճառքը մեկ այլ։ Բայց եթե արտադրությունը կազմակերպում է հենց այդ ընկերությունը, ապա հնարավոր չէ, որ դա մեկ աշխատող անի։ Դա անգամ քննարկելու հարց չէ։ Գարաժը նաև պիտակավորվում է, այսինքն տնօրենը պետք է հասցնի զբաղվել հարկային հաշվետվությունների հարցերով, պետք է հասցնի կազմակերպչական աշխատանքներ վարել, պետք է հասցնի առաքում իրականացնել, արտադրել ու յուրաքանչյուր շշի վրա մեկ հատ դրոշմապիտակ կպցնել։ Հետևաբար ակնհայտ է, որ դա հնարավոր չէ, նկատեց Բադալյանը։ Տնտեսագետի խոսքով, եթե ինքը լիներ ՊԵԿ-ում այդ ընկերության սպասարկողը եւ տեսներ, որ ընկերությունը որոշակից ավելի շրջանառություն ունի, արտադրող է, բայց ունի մեկ աշխատող, ապա դա իր մեջ հարցեր կառաջացներ։ Զեկուցագիր կգրեր, որպեսզի իրեն թույլատրեին գնալ այդ հիմնարկ ստուգման։
Որոշ տեղեկություններով Պետրոս Թովմասյանը բիզնեսներում տարիներ շարունակ արտոնյալ պայմաններ է ունեցել։ Նախկին ընդդիմադիր լրագրող և խմբագիր Թագուհի Թովմասյանի կապերի շնորհիվ։ Ի դեպ, դեռ Սերժ Սարգսյանի իշխանության տարիներին Թովմասյանի հայրը նշանակվել էր Սերժ Սարգսյանի եղբոր Սաշիկ Սարգսյանի վերահսկողության տակ գտնվող Հրազդանի գազալցակայանում որպես հերթափոխի պետ։ Թերևս պատահական չէ, որ իմ քայլը լքելուց հետո Թագուհի Թովմասյանը հայտնվեց հենց պատիվ ունեմ դաշինքում։